Մեր հանդիպման առիթը ձեր գրքի շնորհանդեսն է, սեր կամ անմահություն։ Բայց մինչ գրքի մասին խոսելը, մենք այստեղ այս տաղավարում պատերազմից օրեր անց ենք առիթ ունեցել, զրուցելու, այդ ժամանակ բավականին բարդ հոգեվիճակում էիք դուք գտնվում, և նաև բավականին ծանր իրավիճակ էր այն առումը, որ Հադրութում կորցրել էիք ձեր տունը, թողել էիք ամեն ինչ, եկել էիք այստեղ, փորձում էիք աշխատանք գտնել, տուն գտնել և այլն, ինչ իրավիճակ է ձեր կյանքում 2 տարի անց։ Հոգեբանորեն այդ կարգի այդքան բուրըն ու այսպես ասած տաքարյուն չեմ, փորձել եմ մաքսիմալ ինձ զսպել, ոչ թե համակերպել, այլ ոչ թե հաշտվել այդ ամեն ինչ հետ, այլ ուղղակի սառը դատել շատ ու շատ հարցեր ու չտրվել որևիցե խոսքի, ինչ-որ մի հատ խոսքի, մեսեջի կամ ինչ-որ մի բանի ու այն ժամանակվանից էլ անգամ այդ վերջի հարցազրույցս էլի շատ ու շատ մարդկանց համար բաներ, պրոբլեմատիկ էր, մարդիկ պատրաստ չեն, ունակ չեն լսել իրականությունը ու արդարությունը ու այն ժամանակ իրականում ինձ թվում էր, թե պրոբլեմը նրա մեջ է, որ ես օրինակ Արցախի հայ եմ, հետո հասկացա, որ չէ, այստեղ ընդհանրապես խնդիր կա անհատական մարդկանց մեջ, որովհետև եթե Երևանում բավը չեմ այսօր թուրքերը մտնեն օրինակ Ավան, ասենք մասիվի ժողովուրդը հաստատ չուզենա գնա Ավան ժողովրդին, հասկանա, փորձի իրանց կարգավիճակի մեջ մտնի, ասի լավ, թող Ավանցիկ իրանց գլխի ճարը տենան, ու սենց հարցեր կա, այնպես չի, որ փոխվել է, ուղղակի ավելի զուսպ, ավելի սառն եմ, շրադատված եմ փորձում այդ ամեն ինչին նայել, ու մտքերս էլ փորձել եմ հենց գրքի մեջ շարադրել, որովհետև գրքի մեջ սկսած ապրիլյան այդ զինվորական տարիներից, հետո դրա ընթացքից հետո այս ամբողջ պատերազմի անցած իմ խոհերը, մտքերն են քառատողերի ու խոհերի տեսքով ու արդեն պատերազմի վերջաբան ու հասկացել եմ, որ թուղթն ու գրիչը պոեզիայի տեսքով ու նաև երգը, երաժշտությունը, այն տեքստերը, որ ես գրում եմ երգի երաժշտության միջոցով, միակ միջոցներն են զուտ այդ բոլոր հարցազրույցներից և այնից, որտեղ ես ազատ եմ ու կարող եմ խոսալ ու ինձ կարող են հասկանալ, ընկալել, կարող են և չէ, բայց սա իմ, այսպես ասած, վկայությունն է, վկայությունը նրա մասին, թե ես ինչքան եմ սիրում Արցախը, այն ծննդավայրը, որտեղ ես ծնվել, մեծացել, ապրել եմ ու միջև կյանքիս վերջ ես կապակցված եմ լինելու այդ հողի հետ, թե իմ հուշերով, թե իմ տողերով, թե իմ երաժշտությամբ, ուղղակի ես չեմ կարող լուր լինել ու չխոսալ այն սիրո ու նվիրումի համար, այն էության համար, ինչ որ իմ հայրենիքին տվելա ու շարունակում է միջև անգամ հիմա, ինձ կարոտ է սենց այսպես ասած զգացնել տալով մեծ բուռն ձևով, խոսեցնել տալ, ճչալ, գոռալ, բայց այդ ամեն ինչը չեմ անում լիրիկ տերպով, ուրիշներին անհանգստացնելով, փորձում եմ անգամ, եթե նկատել եք երաժշտություններս էլ, փորձել եմ ուրախ պոզիտիվ վիճակով ներկայացնել, բայց բարերի մեջ դառնություն կա ամեն այն դեպս։ Նաև վերջին տեսահոլովակի բարերի մեջ, այո, եկքինին կարծավ, տեսահոլովակը դիտելուց հետո անկեղծ ասած մի անգամից զգացվում էր ամբողջ ցավը, որ կա ձեր ներսում, ինչ եք զգում ամեն անգամ Արցախ գնալիս։ Իրականում շատ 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 դժվար է Արցախ գնալը, որովհետև հոգեբանորեն ամեն անգամ ես հասկանում եմ, որ ես այնպես չեմ արել, որպեսզի թշնամուն հանձնեմ, այսպես ասած, իմ ծննդավայր, իմ հայրենիք, իմ սրբություն ու իմ այն ամեն ինչ, ինչ-որ ես կամ ու իմ կյանքից թանգ է Արցախը, որովհետև իմ նման շատ ու շատ ընկերների, տղաների կյանքեր զոհաբերվեցին ու վերջում ուղղակի իրենց պարտությունը մեր ուսերի վրա փաթաթեցին, ոնց որ արել են տարիներ շարունակ ու շարունակում են տալ, տալ, տալ ու առանց խնայելու ու իմ համար ուղղակի ես այդ ժամանակ, երբ որ Արցախ եմ մտնում, ես անգամ ինքս ինձ չեմ կարողանում կառավարել, թե ես ոնց եմ խոսում, օրինակ այնտեղ թուրքերի հետ, ովքեր են ճանապարհին, կհանդիպեմ, կտեսնեմ, կամ ռուս խաղապահների հետ, եթե իրենց փորձեն ինչ-որ մի հատ ավելորդություն թույլ տալ ու երբ որ ես այդ ագրեսիվ եմ ինձ ցույց տալի, ես հասկանում եմ այդ վրդովմունքից է գալիս, որ ես կյանքում այնպես չեմ արել, որ Շուշին հանձնվի, ես այնպես չեմ արել, որ իմ ծննդավայր Հադրութը մնա սարերի ցենկում ու ես չկարողանամ գնալ ու այս ամեն ինչը այդ պրոբլեմի մասին է ու երկի գաղափարն ու իդեան այսպես ասած ծնվեց այն ժամանակ, երբ որ ես 2 անգամ արդեն գնացի արտերկիր, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու շուրջօրյա այսպես ասած տուրեր ունեցա, շրջագայություններ,
այդ համերգների ընթացքում շատ ու շատ հայերը կեսը սրտացավ, կեսը ուղակի խոսքի թե ուշադրության արժանանալու համար մոտենում էին, ասում էին, ինչ կարող ենք անել Արցախի համար, հայ զինվորի, Հայաստանի համար, սահմանների համար, դու զինվոր ես, կարող ես մեզ ճիշտ խորհուրդ տալ, դու այդ ամեն ինչը տեսել ես, անցել ես։ Ես ասում էի, գիտեք, այնտեղի ժողովուրդը հասկացան, որ մահապարտը ապրում է, շարունակում ապրել, ստեղծագործել, պայքարել, կռվել, պահպանել այդ սահմանները, բայց այնտեղի ժողովուրդը ձեր համար կիլլեր չի, ու դրա համար Թուրքիայի դրոշնա, Ադրբեջանի դրոշնա, ես ամեն ինչ ես ի ուրախություն չեմ դնում, որ Շուշին գրած է Շուշա ու նախ եւ առաջ Թուրքիայի դրոշնա խփած ու հետո նոր Ադրբեջանի, ես ամեն ինչը այն բոլորեն կույր հայերին է վերաբերվում, որ տեքստերի մեջ եմ ասում, ես բոլորին ասել եմ, պետք չի մեզ կիլերի տեղ դնել, մարդասպանի, փող ուղարկել ու դրանով կարծես թե ձեր խիղճը սփոփել, որ մենք մի բան անում ենք հայրենիքի համար, գիտենք ինչքան հեշտ է դրսում փող աշխատելը, գիտենք ինչքան հեշտ է աճակերտավոր դրսում ապրելը, բայց հայրենիքից լավ ու հանգիստ խաղաղ տեղ չկա, ինչքան էլ հայրենիքը պատերազմական վիճակում լինի ու մանավանդ նման կարգավիճակով երկիրը թողնել գնալ ավելին քան դավաճանություն ու ավելի քան ստորություն է, որովհետև բոլոր են տղաները, ովքեր Եռաբլուրում պարկած են, եթե իրանք էլ իմանային, որ նման ելքով է լինելու, հաստատ իրանք էլ կարող է մի քայլ ետ նահանջեին ու այսօր մենք ունենայինք սերունդ ու ունենայինք ապագա, ոչ թե մորթեինք մեր ապագան ու ցեղասպանվեինք։ Դրա համար ես ուղղակի մարդկանց ասում էի, եկեք գնանք Արցախ։ Ու գիտեք, ես ամեն ինչ արել եմ, որ այդ մարդկանց տանեմ Արցախ, անկախ նրանից, որ նրանք ունեցել են արտերկրի ազնագրեր, խնդիր ա եղել ռուսական խաղաղապահների միջոցով, ես ժամերով այնտեղ սպասել եմ, զանգել եմ, կապեր եմ ստեղծել, որպեսզի այդ մարդկանց տանեմ խոստացածս պես Արցախ։ Ասում եմ, եկեք, տեսեք Արցախը, եղեք Հայաստանում, եղեք սահմանամեզյում, Երևանից, Գառնի Գեղարդից, Տաթևից, այդ վանքերից, այդ շաբլոն ստանդարտներից դուրս դեր գնացեք սահմանամերձ գյուղեր, գնացեք Արցախ, որովհետև շատ ու շատ մարդիկ գիտեն, որ օրինակ Թուրքիա, Անտալիա, Կաբուլետի 30 քանի տարի գնացել հանգստացել են, բայց կյանքում մի րոպե մեկ վայրկյան չեն մտածել ընտանիքին, երեխաներին վերցնեն, գնան Արցախ, հասկացնեն երեխաներին դաստիարակեն ցույց տան, թե այս տղաների հանուն ինչ են զոհվել, հանուն ինչի համար ենք մենք կյանք տալիս, ու կորցնելուց հետո պետք չի ուղղակի լացել, դրա համար երկը լաց չի, դրա համար այնտեղ ասում եմ, ո՞մ է պետք ընկերը, եթե ցավ չկա, բայց ո՞մ է պետք ցավը, եթե կող կտել ընկեր չկա։ Ասում եմ, որ ով է հաղթել ես խաղը, որ կարծես հող չի մնացել, ով է կերել քո բաժին հացը, որ փառ կտել պա հող չի մնացել, ամենտեղ հայը հյուր է աշխարհում, որտեղ է լինի, բայց հայրենիքի, Հայաստանի, Արցախի համար կռվող արդեն էլ չկա, բայց մյուս կողմից էլ ո՞մ է պետք այդ հողը, որի համար մենք զոհվում ենք, ու իրականում դրա վրա ապրող հայ չի լինում, եթե պիտի կռվենք այդ հողը, էլի դատարկ մնա, ու մենք էլի գնանք ուրիշ երկրներում, ուրիշ հողերի վրա երջանկություն փորձենք փնտրել, այնտեղ հեշտ է կյանքը, հեշտ է ամեն ինչ դասավորելը, բայց ախր այնտեղ քոնը չի, այնտեղ վաղը չեմ, այսօր մեկը գլխիդ կգա, էլի յաթաղան կկախի, կասեսի քոնը չի, անգամ մեզ այսօրվա դրությամբ, մեր երկրից, մեր հարազատ այդ ծննդավայրից, որտեղ մենք ծլե ծաղկե զորացել ենք, այնտեղից են մեզ վռնդը, այսպես ասած, շինել են մեր պարտությունը, մեր ուսերին, բայց մենք գիտենք, որ դա մերն է, ու այս ամեն ինչը այդ դրա վկայությունն է, ու դրա համար անգամ այնտեղ էլ մի հատ շատ ցենս նուրբ հատված կա, ասում եմ, խանձած այգիս, վառված քանդված թաղս, Սարդոստան կապեց արդեն տանս, երեխեքը արդեն բերք չեն հավաքում, եթե այդ զամբյուղները, այդ պարագաներն էլ լինի, մեկը այդ տարածաշրջանում էլ արդեն ապրող չկա, այդ բերքը հավաքողը չկա, բայց մենք գիտենք, որ մեզանից հետո գալացող սերունդը ավելի խելացի է, բայց մենք պարտավոր չենք այդ մարդկանց այդ երեխեքի ուսերին թողնել այն պարտության քողը, ինչ որ մեր պապերից, հայրերից են ժառանգել ենք ու թույլ ենք տվել, որ իրանք այդ անարդարությունը կուրդան։ Բայց մենք հաղթանակ ենք ժառանգել ու հիմա պարտություն ենք թողնում մյուսերին։ Մենք հաղթանակ ժառանգել ենք, բայց դա պետք է կարողանայինք պահենք, եթե մենք ժամանակ առ ժամանակ շատ-շատ մինիմալ բաների վրա աչքենք փակել, այդ ամեն ինչը թողելա, որ օրերից մի օր մեզ հասնեն, եթե մեր երկրի գերագույն հրամանատարը թուրք է, թուրքամետա, թշնամական մտիտումներով է, ինքը կարող է խոսքի, իմ համար այսօրվա դրությամբ աշխարհ ամենավատ քֆուրը ոչ թե մարդուն ազգով, ցեղով, մայրական կերպով պետք է ինչ-որ քֆուր տաս, պետք է ասես Եռաբլուրի կարմիր բերետ,
որովհետև բառացի երևում է, որ այդ տղաները, ովքեր տղա չեմ ասի, էլի, այն տականքները, ովքեր զոհված զինծառայողի մորը չեն թողում գնա այնտեղ իր երեխային, որ այդքան տարի պահ է մեծացրել, բերել են հողի մեջ, են դրել այնտեղ, սպանել են, փռել են այնտեղ հողի մեջ, չի թողում անգամ գնա այնտեղ ու գոնե փորձի իր խոսքը, ազատ խոսքը, թե արտահայտվի, թե ինչ-որ մեկին այնտեղ մի բան ասի, ուղղակի նկարի համար գնում ենք այդ մարդկանց քարշ տալով տանում եք։ Թուրքը դա այդ ամեն ինչը տեսնում է, թուրքական լրատվամիջոցները դրա մասին բառացի գոռալով խոսում են ու ասում են խնդալով, ծաղրելով, ասում են հայեր, եկեք մեր մոտ, մենք ձեզ ավելի լավ կվերաբերվենք, քան թե ձեր կարմիր բերետները, քան ձեր բանը, ոստիկանությունը ու ձեր իշխանությունը, ոնց որ ձեզ են վերաբերվում ու ճիշտ են ասում, որովհետև չկա ազատ խոսքի իրավունք, չկա ազատ արտահայտման իրավունք ու եթե անգամ ճիշտ ասում ես, քեզ մարդիկ չեն ընկալում, որովհետև խուլ են ձևանում, թե կույր են ձևանում, թե իրենց ձեռնը տուչի, մենք ուրիշ հարց կա, մենք սկսել ենք անհատների պաշտպանմունքի գնալ, ես ինչական են, ինչական են, կարևոր չի, սրանից վատ իրավիճակ չի կարող էլ լինի, մենք պետք է, եթե քրիստոնյա ենք, այնտեղ ասում է, գուրքեր մի դավանի, մենք չպիտի անհատների հետևից պիտի գնանք, այլ պետք է կոնկրետ գաղափարը հայկականությունն է, գաղափարը պաշտպանությունն է, այդ պահպանությունն է, այդ հայկականը, այն ինչ որ մեզ մնացել է, Աստված մեր հանդեպ շատ շռալ է, այս ամեն ինչ ինչ որ մեզ մնացել է, մենք էլի չեն գնահատում, չեն գնահատում, որովհետև այսօրվա դուրսությամբ մինչև հիմա ջերմուկի գլխին նստած է թուրքը ու ջերմուկ արդեն հանգստացող էլ չի կարողանում մտնել, պարտադիր պետք է ունենաս ջերմուկի քաղաքացիություն, որպեսզի կարողանաս մտնել ջերմուկ, այսինքն ջերմուկի բնակության, հիմա ասում են դա փոխվել է արդեն, չի փոխվել, որովհետև այնտեղ վերահսկողություն կա դրված, ես օրինակ գնացել եմ ու մի կերպ եմ կարողացել զրահաբաշխումներ հասցնել դիրքեր, որովհետև ես ջերմուկի քաղաքացի չէի։ Իդեպ այս ձեր նոր գրքի, հա, Սեր և անմահություն գրքի ամբողջ հասույթն էլ ուղարկելու է առաջնագծում կանգնածներին, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ իշխանությունները պարբերաբար նշում են, որ այնտեղ կանգնածները որևէ բանի կարիք չունեն, այսինքն համակարգելու եք պաշտպանության նախարարության հետ, սա թե ինչպես։ Ասեմ, պաշտպանության նախարարությունը, ես էլ այնտեղ ծանոթներ, ընկերներ ունեմ, ովքեր այնտեղ աշխատում են, ծառայում են, իրանք ասում են, եթե դիմումով ներկայացնում են ինչ-որ մի բանի կարիք ունեցող ցանկացած դիրքից, մենք տրամադրում ենք, դա ուրիշ բան է, դրա համար ես կոնկրետ զրահատեխնիկա չեմ նվիրում կամ իմ հնարավորությունները չի ներում, որ ատոմային ռումբ նվիրեմ կամ ինչ-որ մի բան մեծ մասշտաբի, դրա համար այնպես եմ արել, որ ամեն գրքի մի գրքի արժեքը լինի մեկ զույգ զինվորական այս տվյալ ձեռնոցներից, որպեսզի ինքը բանակը չի տրամադրում, բայց սա շատ հարմար է համ ձմռանը, համ ամռանը, որպեսզի կարողանաս կրակել համ ցրտից, համ տակությունից, համ վառվածներից պաշտպանվելու համար, ինքս իմ ամբողջ այդ պատերազմական ընթացքում կրել եմ ու հասկացել եմ, որ ամենահարմար բանն է զինվորի համար, մարդունակության համար, դրա համար գիրքը իրականում իմ ընկերներն են ինձ հորդոր, ես չեմ ուզել կյանքումս, որ այս ջահել տարիքում ունենամ իմ այսպես ասած հեղինակային գիրքը ու այն ֆինանսը իրանք ինչ-որ ներդրել են այդ ամեն ինչի մեջ, շնորհակալություն դրա համար Էլինե Ջանեբեկյանին, ով արմատներով շուշվեցի է ու Էլինեն ֆինանսավորել է ամբողջ գործառույթը, իսկ ես չեմ ուզում սրանով գումար աշխատեմ, ուզում եմ, որ իմ շնորհը, որը ես գրելու, ստեղծագործելու միջոցով հասնի զինվորին, որովհետև ես այսօրվա իմ ճակերտավոր խաղաղության համար պարտավոր եմ այն տղաներին, ովքեր պահում են այդ սահմանը։ Որ գրախանութներում է գիրքը վաճառվում։ Դեռևս որևիցե մի գրախանութում չկա, ես որոշել եմ կտամ հստակ մեկ գրախանութի, որովհետև գրախանութները հատուկ տոկոսներ են ուզում, ես մի կոպեկ անգամ մեկ լումա ես չեմ վերցնելու ինձ, անգամ այն գրքերը ես որ նվիրում եմ իմ ընկերներին, ես դրա դիմաց գումար եմ ներդնում այդ տուփի մեջ, որ ես նախատեսել եմ, որ պետք է ձեռնոցներ առնեմ ու այդ քանակությամբ ուղարկեմ դիրքեր ու ոչ թե պաշտպանության նախարարության կամ բանակի թույլատրությամբ եմ անելու այդ ամեն ինչը, ոնց մինչև հիմա անգամ Արցախ եմ տարել մարդկանց, ովքեր պրոբլեմ են ունեցել ու ոնց չեն թողել, որ Արցախ մտնեն, ես նույն ձևի այդ ձեռնոցները տանելու եմ սահմանամերձ հատվածներ ու տալու եմ այն տղաներին, ովքեր ռեալ այնտեղ կանգնած են ու սահման են պահում ու ես դա անձամբ եմ անելու, որովհետև վաղը չեմ ասել, եթե սխալվեմ, ես անձամբ սխալվեմ, այլ ոչ թե ուրիշներին հավատամ։